Ներողություն խնդրում պարոնական։ Ես ուղղակի դանդի չունեի։ Ռուբիկ Հակոբյանն է մոտ։ Արգելի խորհրդարան, Հանրապետությունում շարունակվում է հետընտրական լարվածությունը։ Սահմանադրական դատարանը հաստատեց կենտրոնական ընտրական ազնժողովի որոշումը, անփոփոխ թողեց այն։ Ավանդույթը չխախտվեց, սահմանադրական դատարանը շարունակում է մնալ իշխանության կցորդը։ Եվ այն բացահայտ փաստը, որ մոտ 600 ընտրատեղամասերում, որտեղ ընտրություններին մասնակցել են 75-ից մինչև 100% ընտրողներ, և որոնցից 80-ից մինչև 100% ընտրողներ ձայն տվել են Սերժ Սարգսյանին, սահմանադրական դատարանը անտեսեց։ Այն դեպքում, երբ ինքը օրենքի շրջանակներում ինքը կարող էր և պարտավոր էր ինքը նշանակել վերահաշվարկ։ Եվ այս առումով հրապարակում ընդամենը մնացել է մեկ բնորոշում, ինչպես քաղաքական մակաբույսներից մեկը հայտարարեց գնահատական 500,000-ից ավելի ընտրողներին, որ ընդդիմության թեկնածուին ձայն են տվել սեռական փոքրամասնության ներկայացուցիչները, աղանդավորները և անգիտակիցացվածը։ Եթե Սերժ Սարգսյանին թվում է, որ մերժված առաջարկությունը կրկին անգամ փակ ծրարով ներկայացնել Ռաֆի Հովհաննիսյանին, կամ Ռաֆի Հովհաննիսյանին մեղադրել անպարտկեշտության մեջ, և կամ ացադուլավորին ասել, որ ինքը հիվանդ է, և սոված նրա հետ երկուսելու ոչինչ չունեմ, ապա իսկապես պետք է հայտարարեմ, որ պարոն Սարգսյանը բացարձակապես չի տիրապետում իրավիճակին և չի պատկերացնում, թե ինչ է կատարում Հանրապետությունում, և չգիտի, թե այդ ընթացքը, այդ կեցվածքը ինչի կարող է հանգեցնել։ Մեկ անգամ ես հայտարարում եմ, որ ստեղծված իրավիճակը ունի մեկ լուծում և մեկ հաղթող։ Մեկ լուծումը հետևյալն է, որ ճշմարիտ, համարժեք, քաղաքական, համապարփակ օրակարգով հանդիպել և խոսել, բայց այդ առաջարկությունները և օրակարգը պետք է լինի համարժեք ստեղծված իրավիճակի և իմիտացիոն բնույթ չկրի։ Եվ Ռաֆի Հովհաննիսյանը և նրա կողմնակիցները գտնում են, որ միակ ճանապարհը դա է, և այստեղ չկա աղթող, եթե կա աղթող, դա պետությունը, իսկ եթե պարտվում են, պարտվում ենք բոլորս, և նաև նա, ում թվում է, թե կարող է թվայցալ կամ Պիրոսյան հաղթանակ տոնել այս հակադրությունից։ Վստահ ենք, որ հավաքական խոյեմությունը կհաղթահանակի, և միասին կարող ենք համապարփակ, ամբողջական, համարժեք լուծում տանք այս իրավիճակին։ Համենայն դեպս հրապարակի մարդիկ սպասում են այդ համախոհությանը, և իսկապես սպասում են, որ այս ճգնաժամը, որը կեղծված ընտրությունների արդյունքներով է կայացել Հանրապետությունում, այս ճգնաժամը լուծենք իշխան պետության և իշխան մեր հայրենիքին շնորհակալություն։ Հաջորդ հայտարարության համար Զարուհի Փոստանջան։